Ջավախի երիտասարդներին այնքան էլ չի ուզում, թե աշխարհի քաղաքական քարտեզի վրա իրենց հողը ինչ գույնով է ներկված։ Երիտասարդների համար հայ-վրացական միջպետական հարաբերությունն ու տարածաշրջանային քաղաքականությունը տեղափոխվել են պարահրապարակ, որտեղ գեղեցիկ վրացուին ապշեցնում է հայկական պարով, իսկ հայ տղան ի պատասխան զարմացնում իր վրացական կինտաուրիով։ Ես շատ եմ սիրում հայկական պարերը եւ նույնպես վրացական պարերը։ Ովքեր մշակույթով չեն հետաքրքրվում, քուն թե արթուն հայկական անձնագիր են տեսնում։ Երիտասարդներն ուզում են սեզոնային աշխատանք փնտրել Ռուսաստանում, բայց չեն կարող հատել սահմանը։ Վրացական անձնագրերը պատուհաս են դարձել նրանց համար։ Ավրազեղաները սկու են գնա ճամփաները բասուր Ռուսաստաններ ցան գետոնցեն։ Ինձ եմ էստեղա անգապ են սաղուրը։ Ազնագիր անենք որ մեզի գողնեն։ Մունիցիպալիտետում երիտասարդների հարցերով զբաղվող բաժին կա, որտեղ շատ լավ գիտեն արտագնա աշխատանքի հույսով ապրող ջավախցի երիտասարդների մասին, բայց ոչինչ անել չեն կարող։ Սպորտի եւ երիտասարդության հարցերով զբաղվող երիտասարդ նախարարը այլ կերպ է մխիթարում ջահելներին։ Այն ամենները դես տելևիզոր, բան, ամեն ձևի, ամեն ինչ։ Մունիցիպալիտետը նվերներ է հանձնել մարզական հաջողությունների հասած պատանիներին, բայց դա նրանց այնքան էլ չի ոգևորել, որ միտքը փոխած լինեն ու իրենց ապագան պատկերացնեն ջավախքում։ Ձեր ապագան որտեղ եք պատկերացնում։ Ես դուրս եմ գալու։ Հայաստանի կարոտը մենք ինչու միշտ ունեցել ենք, որովհետև մենք հայ ենք ու ապրում ենք Ռուսաստանի մեջ։ Սակայն այս քաղաքում բոլորը հայ են եւ մեր համար քիչ տարբերություն կա։ Երիտասարդների մյուս շերտը, որին ոչ մշակույթն է հետաքրքրում, ոչ էլ սպորտը, փողոցում ու պարտորեն դիմանում է ախալքալակի ծրտին։ Աշխատանք չկա, ժամանցել գրեթե չկա։ Իսկ երբ ջավախքում գիշեր է, երիտասարդությունը քնած է անքուն գիշերներով ու ամեն օր, նույնիսկ գիշերը ժամը 4:20, երիտասարդ աղջիկ աշխատում է կրպակում։ Մարիանան վրացերեն չգիտի, հետևաբար ջավախքում ոչ մեկին պետք չէ, որ նա մանկավարժական համալսարանի դիպլոմ ունի։ Մեծ աղջիկ է, չի ուզում ծնողների համար բեռ լինել։ Ընտանեկան բիզնեսի գիշերային հերթափոխը խիզախ Մարիաննային է վստահված։ Տեղ նորմալ աշխատանք չկա, ուսումը այդքան էլ նորմալ չի։ Վրացերենը մեր մոտ անպայման է, որը մեր համար շատ դժվար է։ 2-3 դասընթացների գնում եմ, որպեսզի կարողանամ սովորեմ վրացերեն, հետո էլ աշխատեմ։ Ստիպված ու ամեն օր վրացերենի պարապմունքների է գնում։ Պետական լեզուն իմանալը նույնքան կարևոր է, որքան մայրենին։ Տեղական իշխանություններն այժմ չեն կարող աչք փակել այս հանգամանքի վրա։ Մենք հայ ենք, մենք հայերեն ենք սովորել այսքան տարի, ու հիմա արդեն մտցրել են վրացերենը, որը անպայման է բոլորին։ Կապ չունի է, դու հայոց լեզվի դասատու ես, թե ինչ։ 80-ականներին ցուցադրված վերջին ֆիլմը հնդկական Ջիմի Ջիմին էր։ 30 տարի անց ջավախի երիտասարդությունն առայժմ ականատես է լինում միայն փոշոտ ժամանցի։ Եվս մի քանի շաբաթ ու ջավախը կունենա իր առաջին կինոթատրոնը, որը կդառնա ժամանցային միակ վայրը։ Շինարարությունը որքան ավարտին է մոտենում, այնքան տխրում է Հայկը։ Ծանոթով է ընդունվել աշխատանքի, բայց այսպես գոնե օրը 20 լարի է վաստակում։ Այն ջայները, ովքեր բարեկամներ չունեն, որտեղ են աշխատում։ Նրանք է թափառում են։ Զակ Գյուղի գյուղապետն է, ախալքալակի ամենաերիտասարդ գյուղապետը, կարճ ժամանակում հասցրել է ժողովրդականություն վայելել, համակիրների բանակ ունի։ Ինքը շատ ցնորքով, խելացի, ամեն ինչով լավ, ժողովրդին լավ, ինչ որ գցե անգաժ գենի։ Գյուղի ջրատար խողովակներն է փոխելու հարսանյաս տուն է բացել, որին գյուղացիները երկար էին սպասել։ Գները ցածր են, տարին 12 ամիս 100% զեղչ է։ Ո՞նց է կոչվում հարսանյաս տունը։ Հարսանյաս տուն։ Հենց ընդենց է հարսանյաս տուն։ Առանց գումար վճարելու է, ոչ մի գումար չի վճարել հարսնադերը, ամեն ինչ է ինքը իր գումարը գտնի հետ իրեն պրոդուկտը, բան ամեն ինչը բերեք, ինքը գնա քեֆը, հետո կգնա։ Այս նույն հարսանյաս տանը մի քանի տարի առաջ քեֆ ուրախություն էր հարևան գյուղից փախցրած հարսնացուն համակերպվել էր իր ճակատագրի հետ, թեսան հպարտությամբ է խոսում իր արարքի մասին։ Իրեք ենք օրգանացինք, մաշինան նստավ ինքը, եկան գյուղ, հենց է դենց է եղան, ես ա մեր փոքրիկ է, մեր առաջի պետուղն է։ Ժամանակին ջայլերի հիմնական փոխադրամիջոցը ձին էր, Հավասու Ջիվանի երգերը երգելով, աղջիկ էին փախցնում, իսկ հիմա ժամանակները փոխվել են, թե փոխադրամիջոցը, եթե նրանց կյանքի նպատակները։ 49 տարի առաջ էլ գեղեցկուհի Սվետային են փախցրել։ Լավ պարողներին այն տարիներին պարախմբերը ձեռքից ձեռք էին փախցնում, իսկ լավագույն պարողին միայն հանդուգն երիտասարդը կփախցներ։
Ես փոքրեի պատիվուն գպայի, տղան ջան ինչսի, քոչարի ջան քոչարի, երկուս քնե մեկարի, ադի ձեր։ Վրաստանի կառավարությունը աղջիկ փախցնելու դեմ պայքար է սկսել։ Մեծ տուգանքը պետ բյուջեն լցնելու հրաշալի աղբյուր է։ Սիրած աղջիկա համաձայնությունը չկա, 45,000 լարի կվճարես։ Վրաստանից դուրս փող վաստակելու հեռանկարը ջավախցի երիտասարդին նաև ցանկալի փեսացու է դարձնում։ Մինչև այս գնդակ են փախցնում վրացական դրոշի ծփանքի ներքո։ Ձեր գյուղում ինչի՞ մի հայկական դրոշ չտեսանք։ Եթե հայկական դրոշ ելնա, մեծ հաջույքով հպցնենք մի դեղ։ Ադիկ դավրոսը նոր են, ով կարել են թե ճայլ, ինձ հարցու, ադիկ կերտաման եմ ու կոգել։ Ջավախքի ջահելներ նարավոտյան ութին արդեն արդուն են։ Հայկական գյուղում վրացական շնչով Հայաստանից անջատ ջահելները մի երազանք ունեն՝ պահպանել իրենց ինքնությունն ու ազատ ապրել։